Այսօր հենց պետք է խոսենք կարևորի եւ անկարևորի մասին։ Աստվածաշնչի առաջի գիրքը եւ առաջի նախադասությունը այսպես է գրված. «Փառք Օրը, որդուն Սուրբ Հոգուն ամեն»։ Գրված է. «Սկզբից Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց»։ Տեր Աստվածը սկզբում երկինքը ստեղծեց, հետո երկիրը։ Սա շատ կարևոր է եւ մեզ համար, որ մենք էլ առաջնային մեր առաջնահերթությունը միշտ դեպի երկինք ուղված լինի։ Ես ուզում եմ այսօր բոլորիս հարցնեմ, ահագին երիտասարդներ կա, հենց ձեզ եմ ուղում, եւ մեծահասակներն էլ թող այս հարցը լսեն, քանի տարի եք պատրաստվում ապրել։ 70, 80, 100, հա՞։ Ես ձեզ 150 նվիրում եմ, ենթադրենք 150 տարի ապրեցիք, արդյոք արժե 150 տարին այն հավիտենականությանը, արդյոք համահավասար բաներ են։ Ինչ եք կարծում, մտածեք քրիստոնյաներ սրա մասին, ինչ Աստված մեզ տալի, երբ որ գնում ես խանութ խնձոր առնելու կամ տանձ առնելու, համապատասխան գին կա, չէ՞, գինը վճարում ես, այդ տանձը խնձորը առնում ես, ասում են լավ է, էժան է կամ թանկ է, չգիտեմ, մի խոսքով ամեն ապրանք այսպես ասած իրա գինը ունի։ Հիմա Աստված մի հատ չնչին գնով, չնչին գին տալիս է հավիտենականությունը, այդ չնչին գինը ի՞նչ է։ Մի քանի տարի այս կյանքում ապրում ենք, հա, որտեղ Հիսուսը ասում է այս կյանքում, այդ ձեր 50 տարին, 70 տարին, 100 տարին ոչ մի դեպքում չեն կարող համատել այն հավիտենականության հետ, որ Աստված մեզ տալիս է։ Այսպես է, թե չէ, ի՞նչ եք մտածում։ Բա որ այսպես է խելացի ժողովուրդ, ինչի ենք մենք այս մեր կյանքի օրերի մեջ նենց ապրում, ոնց որ կարծես հավիտենականություն գոյություն չունի։ Ինչ են մենք այս հավիտենականությունը փոխում, մսխում մի քանի տարվա այս մեր կյանքի հետ։ Ոնց է լինում, որ այսպես է լինում։ Ոնց կարաս սա տրամաբանությունով հասկանաս։ Քանի որ տրամաբանությունով չես կարա հասկանաս, ես ձեզ կարող եմ ասել, որ ուժեր կան, որոնք մեզ ստիպում են, որ մենք մեր հավիտենականությունը կորցնենք, խափելով մեզ, որ մի քանի տարի այստեղ կյանք կվայելենք կամ չգիտեմ ինչ կվայելենք։ Եվ ընդհանրապես, երբ որ մաթեմատիկայում էլ այդպես է, ճամբարում էլ ասեցի, ինչ որ մի բան է, ինչ որ մի թիվ համեմատում ես հավիտենականության մեջ, հավիտենականության հետ, այդ համեմատությունը միշտ գալիս է, որ այդ թիվը զրոյ է, ձեր այդ 150 տարին էլ զրոյ է, ոչինչ է, այսինքն հավիտենականության հետ համեմատած, ոչինչ։ Եվ մարդիկ ասում են, ես ինչի պետք է նեղություն քաշեմ Աստծո համար, ինչի պետք է այստեղ Աստծո պատվիրանները կատարեմ, ինչի պետք է ես դարդուցավ քաշեմ, չգիտես ինչի մտածում են, որ քրիստոնյաները դարդով ու ցավով են ապրում այս երկրի վրա։ Երևի որոշ քրիստոնյաների դեմքն են տեսել այդպես դարդու ցավով լեցուն, մտածում են քրիստոնյաները դարդու ցավ են քաշում։ Բայց Աստված ասում է՝ ուրախ եղեք, ամեն ժամանակ ձեզ ասում եմ՝ ուրախ եղեք։ Տեր Աստվածը, որ մեզ ստեղծել է, չի ուզում, որ մենք դարդու ցավ ունենանք, ուզում է, որ մենք ուրախ լինենք նույնիսկ մեր դժվարությունների եւ տառապանքների մեջ։ Աստված ստեղից սկսում է մեր կյանքը իմաստով լսնել եւ ուրախությունով լսնել։ Մի փոխեք ժամանակավորը հավիտենականի հետ, մի փոխեք ժամանակավոր ուրախությունները, որոնք կարելի է չակերտավոր ուրախություն համարել, որտեղ ցանկացած ուրախության համար մարդը վճարում է, վճարում է թե իր գրպանից, թե իր առողջությունից, թե իր կյանքից, ամեն ինչը այս երկրի վրա վճար ունի։ Բայց Աստված մեզ, ինչպես ասեցի, չնչին գնով ասում է, ես ձեզ ժամանակավոր կյանքը նվիրեք ինձ, ես հավիտենական կյանք կնվիրեմ ձեզ։ Չնչին գնով մեզ հավիտենականության նվիրում, բայց մենք ասում ենք ոչ, ցավոք սրտի ասում ենք ոչ։ Երկրորդ բանը, որ ուզում եմ ասեմ, հենց սրանից է գալիս, Տեր Հիսուս Քրիստոսը ասեց, որ մենք աշխատենք երկնքի համար, այսինքն մենք եկամուտ ունենանք երկնքում։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, երբ որ մենք մեր կյանքը նվիրում ենք Քրիստոսին, մեր սիրտը հանձնում ենք Քրիստոսին, հաստատ որոշում ենք կայացնում, որ մենք քրիստոնյա պետք է լինենք, Քրիստոսի ասածներով պետք է ապրենք, մենք սկսում ենք վարձ հավաքել, եկամուտ ունենալ երկնքում։ Ոմանք շատ, ոմանք քիչ, սա կախված արդեն մեր քրիստոնեական կյանքից, այս եկամուտը մենք տեղափոխում ենք երկնքում։
Noriți cu noriți hamemmatuțiune muzum duc țărmeci mătați exili cristonianeri. Arțioc arși stări e ca mută, el că închium stațați ne stați faschet. Arțioc hamemateli banere. Ince lune în angsteh? Ce anuma ce? Corumastăg mâna în bancica. Iată, nu-i nici ca amena antire un enang, meca toveluieng, merneluieng, ce mi-or? Et meruneți față când râi toveluieng stăg în enang. E și atât ce martic tovelu nens martcan, zvonos ce ne luzum vor. Mici opasni, bați, chiar că e pe da sa vor vuma, eli. Martic tovelu nu-i nici ești sirat martcan, ident uneți față, ident ateli martcan. Dar asta față, e sort de zara ce ar cum vor meng. Vor meng bolores, duc evies, mătațăng ierking te rapoch voh, banerii masin. Istoma arjie, jamana ca vor banere te rapoch hainel, havite na canov. Ha, ince cartum. Charji? Ce-am lăsum? Ai o arji. Iată, meng helați martikeng, cam mes helați în camarum, pura meche helați iuținov varveng. Astăzi mă zasem aș de jamana ca vor inci oricare vei duc zărg berel, inci el vor zărg berec sa jamana ca vorea. Bați încă mes havitenacan, vars catali, havitenacan, uremă, iercâncum. Uremă, echec, scăzbis mă tațenc, iercânchi masin, eto iercri vrea mer amen gorțele că da sa vorbe. Iisus, merter astvață, Ida Karozneris, mai cum asumer, scăzbum ierknain, arcaliciuna hantrec, ev astăzi o arcaliciuna, amen banca tervizez. Ima ca oge casele hantreleng, voși bani ciuneng, cam șat kici bani uneng. Ha? Von sa vor cita alis astăzi. Dar să n-ai atins de sanchiunit seng mengdam, astăzi inci at alis mes. Astăzi, amen banca alis ames, vor ameșci ca la hangari, ierkin kmetnelu hamar. Șat martic, Tarber zartuvi ce anaparnere, uzi me șat, șat banele une, n-ales, ieri crivera, ha? E vezi molus că șat banele une, n-alu, șat acea hmes că bana anum. Zărcuma, havitenacan, une sfatschiți. Vă doriți mește molus că ca, șat banele une, n-am, lavă une, n-am, lava guine une, n-am. Lava e molus că vor ca. Lava guine, n-is, lava guine, ieri kinkta. Urmă, zăctec, ești de respirca, ești de Zăctumnele toc zăctec, iar când chi, lava guină une în alu hamar. Inceste, zăct berec, meca togălui exter. Vă cinci meng ierking ceng tanlu, merg, merg, mătelenc, merg el genalueng. Nu nis mer marmină vor paratasneng, gheracreng, evale, evale, es ierkri hamar, în tamena vor teri gheracura linelu. Să pasta, ce cavatum săran? Ei tăsărnele dezvăre în havatu. Mi-am mișcat mătațul în șorme că merni, bați rang ce merni. Colores merneli eng. Colores, iesel vorstens hosume. Ce gîtem? Iar ei înzi șapt kici am înalțat. Ze zahagin hlăca, bați ze zahagin mi var kianel ci havite na ca înțanet pure mahame mătaț. Ce muzum șapt zahara bernem zermitka? Uhaki est iercu bana. Mer kianchit evoguțiune havite na ca înțanet hame mătec. Iar tesec arge arțoc tohel ժամանակավորը հավիտենականով։ Եվ մեր ունեցվածքը ստեղ, մեր գործերը եւ հավիտենականությունում մեր դատաստանը։ Չեմ ուզում կիսատ թողեմ խոսքս, ասեմ, որ մեր ամեն գործած գործի համար մենք պատասխան ենք տալու Աստծուն։ Սա էլ Աստվածաշնչում գրած։ Մենք այս բոլորը գիտենք Աստծո խոսքից։ Ովքեր որ լավ գործեր են արել, Աստծո հաճելի գործեր են արել, լավը սա է, Աստծո ուզածը անել։ Կոնկրետ գործ չկա, լավ կամ վատ, Աստծո ուզածն է լավը, Աստծո պատվիրանը պահելն է լավը։ Աստվածային հոգիով առաջնորդվելն է լավը։ Մենք ստանալու ենք սրավարձքը երկնքում։ Իսկ եթե մենք Աստծոն հակառակ ենք գնում, այնքան հիմար ենք, որ Աստծուն մեզ թշնամի ենք անում, մենք մահկանացու մարդիկը հավիտենական Աստծուն մեզի թշնամի ենք սարքում, այսպես էլ կստանանք մեր վարձքը, որը լինելու է հավիտենական կրակների մեջ։ Դուք ընտրեք, ահա երկու ճանապարհ Տեր Աստվածը դնում է մեր առջև, կյանքի ճանապարհ Եվ մահվան ճանապարհը, ժամանակավոր ինչ-որ բաներ և հավիտենական բաներ, դուք ընտրեք և ձեր ընտրությունից է կախված, թե այստեղ երկրի վրա ձեր ապրած կյանքը, թե երկնքում կամ ոչ երկնքում լինելը։ Թող Տեր Իսուսը մեզ բոլորիս օրհնի, այս բաները մեր մեջ ուրեմն հաստատի, որպեսզի մենք հիմարություն չանենք, ապուշություն չանենք, ընտրենք հավիտենականը, ընտրենք ուրեմն Աստծուն, Մերժենք սատանային ժամանակավորը և մերժենք երկրայինը և
ընտրենք երկնայինը, թող Աստված մեզ բոլորիս օրհնի, ամեն։